ինքնուսուցիչությունը խափանումի միջոցը փոխելու վերջվեց։ Ըստ ինչքան պետք է նստած մնա Արմեն Աշոտյանը, որ դատավորի մատնանշած ռիսկերը, այսպես ասած, չդառնան իրագործելի։ Հա, գիտեք, ես քիչ դեպքում դժվարան անդրադառնամ, ոչ մի երկու պատճառով ու իրավապահական ժողովրդական ժողովը ասի հայտնի սա քաղաքական գործ է, քաղաքական գործ է իր ներառած քաղաքական գործի ընթացքը։ Եվ ասում եմ, վերջնա պետք է քաղաքական գործ, քանի այս թուրք ադրբեջանական գործակալների իշխանությանը Աշոտյանը և նրա նման մարդիկ ճիշտ պետք է լինեն անազատության մեջ, որպեսզի իրանց պրոբլեմները, իրանց հակահայ պրոբլեմները իրեն կարողանան լուծել։ Այդ խնդրի համար են նրանք, և այդ տեսակետից ես չունեմ այն կարծիքը, որ այստեղ դատական ինչ-որ պրոցեսներ բացահայտվելու պարագայում հնարավոր է ազատազրկումը փոխել, ասենք տալ նային կալանգի վարագայում։ Եվ այդ տեսակետից այն աշտակը, որ կատարում եք դուք, կատարում են դիմադիր պարագայությունները, դիմադիր քաղաքական ուժերը, միայն այդ ճանապարհով պատրաստվում ախտայության հաստատում։ Միշտ կարծիքներ են հնչել, որ Նիկոլ Փաշինյանը անձամբ է որոշվում Արմեն Աշոտյանի, ձեր գրահատմամբ ինչ է։ Ես չեմ կարծում, որ ինքը վրեժելություն միայն Արմեն Աշոտյանը, ուղղակի Արմեն Աշոտյանը թիրախավորված է, որտեղ ինքը շատ ակտիվ է, շատ իր խոսքը հատու է և իր գործողությունները շատ տեսանելի։ Ինքը վրեժելություն հայ ժողովրդից և հայկական պետականությունից և ձեր դրսևորումները բազմում։